Պարոն աղա, գա ծանր հարց, բայց որը պետք է տամ։ Դուք ձեզ մեղավոր զգում եք այն բանում, որ մի պոպուլիստ կարողացավ այս քանակի մարդկանց խաբել, որի հետևանքում մենք կորցրեցինք տղաների մի սերունդ, Արցախի մեծ մասը, ու անկեղծ ասած չգիտեմ էլ ինչ կկորցնենք եւ ինչ է սպասվում։ Ընդունում եք, որ նաև ձեր մեղքով, ձեր իշխանության մեղքով Նիկոլին հաջողվեց գալ իշխանության ձեր թերացումների, չգիտեմ, սխալների հետևանքով եւ նույնիսկ հիմա 3 տարի անց շարունակել վախեցնել նախկիններով։ Այո, քո հարցի առաջին մասով այո։ Այո, ես ինձ մեղավոր եմ համարում, որ նրանք եկան իշխանության։ Եվ սա ես առաջի անգամ չեմ ասում։ Իմ մասը հասկանալի է։ Բան նրանց մասը, ովքեր դմդմփու էին անում, բայց նրանք, ովքեր ինձ անտեղի տեղը քննադատելով սրահասազները հալածյուղի տեղանց էին կացնում, բայց նրանք, որ տանը նստած, իրենց հետ վեճներն էլ չէր, թե ինչ պետք է կատարվեր, միջալոց նրանք ամենավտանգավոր տեսակն են։ Պադրանք, երբ են ասելու իրենք, որ իրենք էլ ունեն իրենց մեղքի բաժինը։ Այո, մենք ունեցել ենք թերություններ։ Եթե կգտնեք մի երկրի ղեկավար, ով ասի մենք թերություններ չունենք, ես ուղղակի կզարմանամ։ Մի գուցե բացարձակ մի բռնապետ կարող է ասել, որ իր երկրում ընդհանրապես իր իշխանությունը որևէ թերություն չունի։ Ունենք թերություններ։ Այսօրվա իշխանությունը չունի այդ թերությունները։ Այո, ով ասում, որ չկար կաշառակերություն մեր ժամանակ։ Հիմա չկա։ Չկա։ Կոռուպցիա չկա, հա։ Հիմա այդ վարչապետ կոչվածի բոլոր բարեկամները պետական պաշտոնների են։ Քաղաքի սանիկներից մինչև ավելի մոտ բարեկամներ։ Յուրաքանչյուրը փորձում է իր հարազատին այսպես աշխատանքի տեղավորել, իրենց պատկերացումներով լավ աշխատանքի։ Իսկ գիտես մեր, որ օրինակ անցյալ տարի, նախանցյալ տարի մի աղբյուրիս գնումները տասնյակ անգամներ ավելացել են։ Կարող է պարզ մարդկանց հասկանալի չլինի։ Այսինքն, պետական պատվերը տրվում է առանց մրցույթի։ Մեր ժամանակ ցուցանիշ կար, թե բյուջեի որ մասը կարող է ծախսվել մեկ աղբյուրիս գնումներով։ Ես չեմ ասում, որ դա այսպես շատ կոպիտ խախտում է, բայց բոլոր միջազգային կառույցները միշտ մատնանշում են, որ այստեղ ռիսկերը ավելի շատ են։ Այսինքն տասնյակ անգամներ այստեղ ռիսկները ավելացել են։ Կոռուպցիա չկա, հա։ Բազմաթիվ օրինակներ եղան, բազմաթիվ հայտարարություններ եղան, որոնցով են քրեական գործեր հարուցել։ Չգիտես ինչ եղավ այն 600 դոլարանոց բրոնե ժիլետների հետ, դառնում մեկը հետաքրվեց։ Ինչ է նշանակում նույնիսկ պատերազմի ժամանակ շրջանցել պաշտպանության նախարարությունը եւ մեծ քանակով գնումներ կատարել։ Ինչ մի դժվար բան է փողոտալ պաշտպանության նախարարության եւ պաշտպանության նախարարությունը դա անի։ Ու հետո էլ կուշտեցել ասել, մենք ազնիվ ենք ծախսել, խնդրում ենք մեզ հավատալ։ Այո, մեր թիվում եղել են մարդիկ, ովքեր նաև ամբարտավան հայտարարություններ են արել։ Դրա համար եւ պատժվել են, եւ աշխատանքից են հեռացվել, եւ կուսակցությունից, եւ այլն։ Այսօր չկան այդպիսի ամբարտավան հայտարարություններ անողներ։ Ես ուզում էի լրացնել, ձեր իշխանության ժամանակ կային մարդիկ, ում անձամբ ես որպես մարդ իմ մոտ նրանք զզվանք էին առաջացնում, բայց նույնիսկ այս համեմատականի մեջ հետո եկան ուրիշ մարդիկ, որոնք շատ ավելի մեծ զզվանք են առաջացնում։ Օրը օրի վրա ուզում ես հասկանաս այդ հատակը որտեղ է, որից ներքև այս ամեն ինչ է, այս մշակույթը, այս
քաղաքական կուլտուրան, չգիտեմ ինչպես անվանեմ, խոսալու բառապաշարը, էլ ուր կարելի է իջացնել, բայց ամեն շաբաթ մի հատ նոր ռեկորդ ենք սահմանում ու ամենածանրը, որ չգիտես, այս ամեն ինչի վերջը, բայց այդ հարցը ես պահել եմ ամենավերջում։ Շատ լավ։ Նախորդ թեման շարունակելով, ես մի օրինակ եմ բերեմ։ Ամենամեծ քննադատությունը ուղղված էր նրան, որ պաշտպանության նախարարությունը թալանվում էր, ես էր անում, ես էր արվում եւ այլն։ Մեր իմ նախագահության 10 տարում պաշտպանության նախարարությունը բյուջեից ծախսել է մոտ օրապես 2 տրիլիոն դրամի չափ գումար։ Բայց այդքան որ թալանվել էր, հետաքրքիր է, քանի քրեական գործ կա այդ առումով եւ ինչքան են վերականգնել։ Հա 3 տարին շատ քիչ ժամանակա, չէ՞, այդ համատարած թալանը բացահայտելու համար։ Խնդրում եմ հետաքրքրվի, ինչքան են վերականգնել։ Եթե հանկարծ լսես, որ մի 10-12 միլիարդ, կփորձես 2 տրիլիոնի մի տոկոսը հաշվել, թե ինչքան է դա, եւ այդ վերականգնածը ինչքան է կազմում այդ 1%-ը։ Արդեն հաշվեցի, քիչ է շատ։ Լավ է, որ հաշվեցիր։ Ես խնդրում եմ, որ հաջորդ իշխանափոխությունից հետո ըստ վերի հիշես եւ հայմատություն անես։